Մակը հայտնում է, որ վերջին 10 օրվա ընթացքում Սիրիայում Բաշար ալ-Ասադի կառավարական զորքերի կողմից իրականացված ռմբակոծությունների պատճառով արևելյան Գուտայի շրջանում 85 քաղաքացիական անձինք են զոհվել, այդ թվում երեխաներ։ Տեղում արվեստեսանյութերը ցույց են տալիս ռմբակոծված Համուրիա քաղաքի փլատակները։ Մարդկանց հաջողվել է փլատակների տակից մի երեխա փրկել։ Համուրյան համարվում է արևելյան Գուտայ ապստամբների հենակետը։ Բրիտանիայում գտնվող մարդու իրավունքների սիրիական հետազոտությունների կենտրոնի տվյալներով այդ շրջանում զոհերի թիվը ավելացել է, 160 քաղաքացիական անձինք են զոհվել, որոնցից 41-ը երեխաներ են։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր Ռուսաստանին և Իրանին կոչ է արել ճնշում գործադրել Սիրիայի իշխանությունների վրա դադարեցնելու համար կառավարական զորքերի հարձակումը Իդլիբ նահանգում։ Son günlerde İdlib'de ve Doğu Guta'da rejimin saldırıları var. Çavuşoğlu'nun asıl evi Rusistan'ı ve İran'ı petke hanznarru linen Türkiye'yi hetmiyasin zer belvat hamazaynutyan ıst vori İdlib'um anvtangutyan goti e stegtsvelu. Ankara'yum Rusistan'ı ve İran'ı despanları hunvari 9-in heravirveleyin Türkiye'yi artakin gortseri nakhararutyun. Սիրիայի արևմուտքում Թուրքիայի սահմանակից Իդլիբ նահանգը գտնվում է ընդդիմադիր ապստամբների ուժերի վերահսկողության տակ։ Այսօր Բելգիայի մայրաքաղաքում տասնյակ իրանցիններ բողոքի ցույց են անցկացրել Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆին Բրյուսել հրավիրելու դեմ։ Ցուցարարները հայտարարում են, որ Եվրամիությունը պետք է դատապարտի Իրանին, այլ ոչ թե արտաքին գործերի նախարարին հրավիրի Բրյուսել։ Նրանք ասում են, որ Մոհամադ Զարիֆին Բրյուսել հրավիրելը վատ ուղերձ է Իրանի ժողովրդին, որոնք ակնկալում են, որ Եվրամիությունը իրենց հետ կլինի։ Ցուցարարների բարձրացած պաստառների վրա գրված էր. «Զարիֆը կրոնական դիկտատուրայի և աշխարհում ամենամեծ դահիճի ներկայացուցիչն է»։ Իրանի արտգործնախարարին Բրյուսելը հրավիրել Եվրամիության արտաքին հարաբերությունների հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին, ակնկալվում է, որ Մոհամադ Ջավադ Զարիֆը Բրյուսելում բանակցություններ կվարի հունվարի 11-ին։ Չինաստանի Հարբին քաղաքում մոտավորապես 2000 ձնեմարդ է պատրաստվել, նրանցից ոչ մեկը մյուսին նման չէ։ Ի տարբերություն հին ձևի, երբ ձնեմարդի աչքերի տեղը քարածուխ էր դրվում, իսկ քթի տեղը գազար, Հարբինի ժամանակակից ձմեռպապինները տարբեր գույներով հանդերձավորված են։ Ձմեռպապերը գրավում են Հարբինի այցելուների ուշադրությունը, որոնցից մեկն ասում է. «Ես սիրում եմ նրանց, նրանք այնքան լավն են»։